տնտեսության մեջ եւ ընդհանրապես գյուղատնտեսության մեջ։ Ասեմ, որ իրավիճակը բավականին տարօրինակ է, մեղմ ասած, քանի որ մի կողմից բոլորս տեսնում ենք եւ բոլորս գիտենք, որ Հայաստանի տնտեսությունը բավականին տխուր վիճակում է եւ կարծես թե ուրեմն այդ վիճակից դուրս գալու այսպես ոչ մի նշույլ չկա, ընդհակառակը այդ ճգնաժամը խորանում է գնալով եւ ակնհայտ է, որ այսպիսի ճգնաժամի պայմաններում պետք է որոշակի լուծումներ լինեն։ Բոլոր այսպես հայեցակարգային փաստաթղթերում անպայման ի թիվս այլոց հիշատակվում են գիտատար տեխնոլոգիաների, տեխնոլոգիաների ներդրման, գիտության, ուրեմն դերը, ուրեմն տնտեսության մեջ այս ճգնաժամը հաղթահարելու համար, բայց պրակտիկայում մենք գործ ունենք հետևյալ երևույթի հետ, որ գիտնականները, գյուտարարները, ուրեմն նոր տեխնոլոգիաների ջակատագրողները փաստորեն իրենց տեխնոլոգիաներով այսպես ձեռնունայն կանգնած են, որովհետև կարծես թե չի կատարվում ներդրման քայլեր։ Ուրեմն, պարոն Խոյացյան, առաջի հարցը հետևյալն է։ Կարող է պատահի